Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Ողջույն, լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում դեխափիլին հաղորդաշարը, սա ոչ վերբալ հաղորդակցման մասնագետ Արշալույս Մուշկանբարյանի հեղինակային հաղորդաշարն է։ Ողջույն, Արշալույս։ Շատ արագ անցնենք թեմային, գիտենք, որ վերջին օրերի կարևոր իրադարձությունը ազգային ժողովում կառավարության ներկայացրած ծրագիրներն ու ասենք, որ արդեն իսկ ծրագիրն ընդունվեց, եւ այսօր մենք առանձնացրել ենք այն հատվածները, որտեղ վարչապետ Կարեն Կարապետյանը ներկայացնում է ծրագիրը, որոշակի հարցեր ենք նաեւ առանձնացրել, փորձենք հասկանալ ինչքանով է մեր գործադիր իշխանության ղեկավարը հավատում իրենց ներկայացրած ծրագրին։ Այս ծրագիրը կյանքի որակ փոխող ծրագիր է, դեպի ավելի բարեկեցիկ, ավելի ուժեղ, ավելի անվտանգ միջավայր։ Չնայած նա խոսում է ծրագրի մասին, բարեփոխումների եւ այդն հա նրա մասին ինչ է անհրաժեշտ անել, լրացնել եւ այն, բայց միևնույն ժամանակ նա արտահայտում է դժգոհություն։ Դժգոհություն այն բանի, ինչի մասին խոսում է, եւ անմնացորդ նվիրվենք մեր գործին։ Շատ զարմացած եմ ձեր անհավես, ան էքսպրեսիա, ան էմոցիա ելույթից։ Նախքան այս զրույցը ինձ թվում էր, որ այս անհավեսությունը, ասենք, թե ինչ ասենք, գալիս է հենց նրանից, ինչը ես արդեն ասացի, որ խնդիր չկա, նստած դահլիճում մարդկանց ինչ-որ բանում համոզելու, որովհետև կա ուղղակի քաղաքական մեծամասնություն ու ծրագիրը առանց որևէ մեծ ջանքերի այսպես թե այնպես անցնելու։ Կարծում եմ ոչ այդքան ծրագիր անցկացնելու հետ կապված, որքան հաղորդման ամբողջական տարբերակը հասանելի է միայն բաժանորդներին։ Բաժանորդագրության գործընթացը ձեզանից վարկյաններ է խլելու։ Եթե հիմա մեր կայքում եք լրատվական կետ.am-ում, ապա պարզապես սեղմեք բաժանորդագրվել կոճակը վերին աջ անկյունում։ Եթե YouTube-ում եք, մտեք խնդրեմ լրատվական.am/subscribe page-ը։ Հղումը այս տեսանյութի տակ է նկարագրության մեջ։ Տարբերակ առաջին։ Ընտրեք 1 ամսվա, կես տարվա կամ 1 տարվա բաժանորդագրությունը, ապա սեղմեք բաժանորդագրվել կոճակը։ Համակարգը կխնդրի ձեզ ներկայանալ։ Լրացրեք ձեր անունը կամ որևէ ծածկանուն, մուտքագրեք ձեր էլեկտրոնային հասցեն եւ մի գաղտնաբար հորինեք ձեզ համար։ Հաստատեք, որ ծանոթացել եք բաժանորդագրության պայմաններին եւ սեղմեք գրանցվել կոճակը։ Համակարգը ձեր իմեյլին փոքրիկ նամակ կուղարկի։ Բացեք այն եւ սեղմեք նամակի միջի հղումը, որը կվերադարձնի ձեզ մեր կայք, ապա սեղմեք շարունակել բաժանորդագրությունը կոճակը։ Համակարգը կտեղափոխի ձեզ էլեկտրոնային քարտային փոխանցումների տիրույթ, որտեղ ձեր քարտից փոխանցեք համապատասխան վճարումը, ճիշտ նույնքերպ, ինչպես էլեկտրոնային այլ գնումների դեպքում։ Եվ բարի դիտում եւ ունկնդրում։ Տարբերակ 2. Եթե բանկային քարտն օգտագործել չեք ուզում, e-banking-ով կամ ձեր մոտակա բանկից փոխանցեք գումարն ահա այս բանկային հաշվին. 1 ամսվա համար 990, կես տարվա համար 5500, 1 տարվա համար 8800 դրամ։ Սքրինշոթ արեք e-banking-ի վճարման անդորագիրը, լուսանկարեք կամ սքանարեք բանկային չեկը, ընտրեք այդ JPEG ֆայլը բրաուզերի միջոցով, ապա սեղմեք ներբեռնել կոճակը։ Այստեղ էլ համակարգը կխնդրի ձեզ գրանցվել անուն, ազգանուն, email, որևէ գաղտնաբար եւ այլն, ու 24 ժամվա ընթացքում ձեր email-ին կուղարկի բաժանորդագրության ակտիվացման կոդը։ Տարբերակ 3. 24 ժամվա ընթացքում բաժանորդագրության կոդ ստանալու համար կարող եք նաև պարզապես ուղարկել փոխանցման JPEG-ը support@liratvakan.am հասցեով։ Տարբերակ 4. Լրատվական ռադիոյի մուլտիմեդիա հարթակի բաժանորդագրային քարտերը վաճառվում են Հայփոստի Երևան քաղաքի բոլոր բաժանմունքներում։ Մտնում ենք լրատվական.am, սեղմում բաժանորդագրվել կոճակը, քարտի վերազետեղված կոդը մուտքագրում ահա այստեղ, ապա սեղմում ակտիվացնել կոճակը։ Տարբերակ 5. Եթե Հայաստանի Հանրապետության տարածքում եք, կարող եք օգտվել մեկօրյա SMS Express բաժանորդագրությունից։ Ուղարկեք 1065 թիվը 2500 համարով եւ ձեր համարին ստացեք պատասխան SMS-ը մեկօրյա բաժանորդագրության կոդով։ Մեկ SMS-ի արժեքը 220 դրամ է։ Ինչ են ստանում հայկական առաջին վճարովի լրատվամիջոցի բաժանորդները։ Որակյալ տարբերվող իրապես ազատ եւ անկողմնակալ մեդիա կոնտենտ, որն արտադրվում է հենց իրենց ֆինանսական օժանդակությամբ։ Ուստի զերծ է քաղաքական ու տնտեսական շահեր ներկայացնող զանազան խմբերի ազդեցությունից։ Ստանում է այդ կոնտենտը իր ուզած ժամին եւ իր ուզած ձևաչափով սպառելու հնարավորություն՝ դիտելու HD որակով, լսելու այն կամ ներբեռնելու աուդիո տարբերակները։ Եթե դեռ չունեք մեր մոբայլ հավելվածներն, ապա անպայման ներբեռնեք դրանք։ Համեցեք լրատվական.am/app։ Եվ Android-ի, եւ iOS-ի հողումներն այնտեղ է։
Եթե ինչ-որ բան բաց ենք թողել կամ բաժանորդագրվելուց առաջ լրացուցիչ հարցեր ունեք, զանգահարեք 011 28 000 հեռախոսահամարով։ Եթե Հայաստանում չեք, պլուս 374 11 28 00 00։ Վստահ եղեք, որ մեզ որևէ բան այդքան չի ուրախացնում, որքան ներկա և ապագա մեր բաժանորդների հետ շփումը։ Մենք միանգամայն հասկանում ենք, որ բաժանորդագրային վճարովի լրատվամիջոցի գաղափարը մեր երկրի համար մի փոքր նոր և անսովոր է, բայց եւ այնպես վստահ ենք, որ մենք իբրև ազգ ու հասարակություն այնքան հասուն ենք, որ լիովին դիտակցում ենք դրա անհրաժեշտությունը։ Իսկ հիմա մենք պատրաստվում ենք ձեր ժամանակից եւս մի քանի րոպե խնդրել, որպիսի վերջնականապես կարողանանք բացատրել, թե ինչու ենք ընտրել հենց այս մոդելը։ Օրվա ընթացքում մենք տերաբայտերով ինֆորմացիա ենք սպառում։ Բացարձակապես անվճար։ Իսկ երբևէ մտածել եք, թե ով է վճարում ձեր դիտաց և ում կնդրած հաղորդումների կամ ընթերցած հոդվածների համար։ Չէ՞ որ ցանկացած բան առավել ևս ինֆորմացիա գին ունի։ Կան գովազդատուներ, որոնք իրենց սփխապրանքը գովազդելով ոչ ուղղակիորեն վճարում են իրենց քաղաքական նպատակները տեղ հասնելու համար։ Դա միշտ եղել է, մունետիկին աշխատավարձ տվողը ինքն էլ իր կարծիքը և կամքը թելադրում է հասարակությանը։ Այսօր ձեր փոխարեն վճարում են խոշոր գովազդատուները, մեծ բիզնեսը, որը մեր երկրում հաճախ նույն ինքը մեծ քաղաքականությունն է։ Դե լրատվամիջոցների մի մասն էլ, ինչպես գիտեք, հենց այդ նույն մարդկանց էլ պատկանում է։ Ձեր դիտաց ու կնդրած ընթերցած մեդիա կոնտենտի համար վճարողների առնվազն մի մասին դուք անգամ երթուղայինում ձեր տեղը ստանալ թույլ չեք տա։ Եթե կա մի խոշոր գովազդատու կամ մի խոշոր քաղաքական կառույց, գործիչ, որը հիմնական ֆինանսավորողն է, ապա բնականաբար նա պետք է թելադրի իր ճշմարտությունը, ով վճարում է, նա էլ պատվիրում է։ Բայց սա ճշմարտության միայն մի մասն է, որովհետև այն ընթացքում, երբ դուք ուշադրությամբ սպառում եք առանց արգու վաճառքի բացարձակապես անվճար ձեզ հասած պրոդուկտը, հենց այդ պահին իրականում արգու վաճառք է տեղի ունենում։ Դուք իհարկե ոչինչ չեք գնում, գնում են ձեզ, որովհետև գովազդային բիզնես մոդելով գործող մեդիայի վաճառած ապրանքը լսարանն է, մարդիկ։ Օրինակ, X հեռարձակողը Y գովազդատուին Z գնով վաճառում է A քանակությամբ կին, B քանակությամբ տղամարդ, որոնց C% ունի բարձրագույն կրթություն, D% զբաղված է մասնավոր սեկտորում, իսկ Y% ասենք թոշակառուները։ Կարելի է իհարկե շարունակ դժգոհել լրատվամիջոցների որակից, բայց այս պարագայում բարձրաձայն արտահայտվելու ձեր իրավունքն էլ մի փոքր կասկածելի է։ Չէ՞ որ գնորդը դուք չեք, հակառակը ձեզ են գնում։ Գովազդ իր մեջ մի սպառնալիք ունի, նա քանակից է կախված, իսկ ակնհայտ է, որ բավականին դատարկաբան ֆիլմեր կարող է շատ ավելի մեծ քանակությամբ հանդիսատեսեր ունենան, քան լուրջ հաղորդումները, բայց սա չի նշանակում, որ պիտի անընդհատ ընթառաջ գնաս այդ քանակությանը և հաղորդումների որակը կցես։ Մի բան, որը ցավոք սրտի ավելի հաճախ նկատելի է։ Բայց սա էլ ամբողջ ճշմարտությունը չէ, իրականում ձեզ գնում են ձեր իսկ փողով։ Պետք է հասկանալ, որ գովազդատուն իր գրպանից չի տալիս այդ գովազդի գումարները։ Եվ նույնը վճարում է ընթերցողը, մարդը, որը այդ գովազդի գերին է դառնում։ Տան համար առևտուր անելիս խանութում թողած ասենք 10,000 դրամից մոտավորապես 1,500-ը լրատվամիջոցներինն է։ Արտադրողը կամ ներմուծողը այդ հավելավճարն ուղղակի գումարում է մեծածախ գնին, որպիսի հետո այդ գումարով X հեռարձակողից գնի Y կրթությամբ Z տարիքի A քանակությամբ կին և տղամարդ։ Սա է։ Մենք լրատվամիջոցներս ոչ թե լավը չենք, այլ ձերը չենք, որովհետև հենվում ենք մարդկանց ու կազմակերպությունների վրա, որոնց շահերը միշտ չէ, որ համընկնում են ձեր շահերի հետ։ Եթե հնարավոր լինել ստեղծել մոդել, երբ որ սպառող ուղղակիորեն կարողանար մասնակցել նաև ալիքի ուղղակի ֆինանսավորմանը, դա շատ ավելի արդար հարաբերություններ է ստեղծում և արանքից դուրս է գալիս ինչ-որ մեկը, որը պարազիտություն է անում այդ համակարգի վրա։ Լրատվական ռադիոն ուզում է լինել ձեր լրատվամիջոցը, որտեղ վաճառող ապրանք հաճախորդ համակարգում լսարանը ոչ թե ապրանքն է, այլ հաճախորդը։ Իմ հաղորդումները իրենց մեջ որոշակի քաղաքական երանգավորում ունեն։ Հետևաբար շատ կարևոր է ունենալ անկախ կարգավիճակ։ Անկախ կարգավիճակը տարբեր բաների վրա է խարսվում, որոնցից մեկը նաև ֆինանսական անկախությունն է։ Բնականաբար բաժանորդագրային ձևը դրա ուղիներից մեկն է։ Հասարակական կարծիք ուսումնասիրելու փոխարեն մենք ուսումնասիրելու ենք բաժանորդ
հաղորդային վճարների կառուցվածքը եւ ծրագրային քաղաքականությանը վերաբերող հետեւություններն անելու են հենց այդ կառուցվածքից։ Գովազդային մոդելով աշխատող լրատվամիջոցի նպատակը գովազդատուին դուր գալն է։ Մենք ուզում ենք դուր գալ ձեզ։ Եվ դրանով իսկ ստեղծվում է ընտանիք, այսինքն համախումբ մարդկանց, որոնք կիսում են այդ լրատվամիջոցի գաղափարները։ Հասույթի 30%-ը ստանալու է ձեր դիտաց հաղորդման հեղինակը, որպիսի ուղի այն իր կարծիքով հասարակական ամենասուր խնդրի լուծմանը։ Ես այն Հայաստանը, որը վաղն է գալու։ Մենք ուզում ենք լինել այդ վաղվա Հայաստանի իրապես հանրային լրատվամիջոցը։ Արժեքավոր կոնտենտ, ոսկե ազատության սկզբունքորեն նոր մակարդակի երաշխիքներ և հասարակական խնդիրների ուղղակի լուծում։ Դառնալ վաղվա լրատվամիջոցը առանց վաղվա օրվան սպասելու։